այսպես դիտողահարների այսպես ակնհայտ ցուցադրությունը դա շատ վտանգավոր է, ինչպես է գնահատվում, ինչու է իշխանությունը այդքան Բաղրամյան Բողոքյան մարդուք ասում են, որ Փաշինյանը շատ վախեցած է, դրա համար է դիտողահարներ բերել ազգային ժողովի։ Ո՞վ է դեպքս ասում։ Օրինակ քաղաքացիները Բաղրամյան Բողոքյան ասում եք բարձրացած աղմուկից, ես ինչքան գիտեմ, այդ աղմուկը ձեզանից է բարձրացել, ես չգիտեմ թե քանի հոգի ունիք։ Նկատել եմ ձեզանից, թե չէ, չէ, աղմուկը նկատել եմ, բայց աղմուկը դուք ի՞նչ եք նկատել։ Լուսաձայնային նռնակները նկատել եմ, չէ, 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 չէ։ Ես բանկում չեմ եղել, բայց անդրադառնալով բուն հարցին, կա պետական պահպանության ծառայություն, այդ մարդիկ ունեն իրենց ինչ-որ կանոններ, որտեղ կանգնեն, ինչ անեն, ինչ զենք կրեն։ Դուք հիմա եկել քաղաքական դերակատարներին հարցնում եք, թե ինչու անվտանգության ծառայության այսինչ թողնեք հոկտեմբերին, երբ որ դուք մտաք խորհրդարանիշենք, պետական պահպանության ծառայությունը նման մեթոդներ չիրականացրեց։ Ո՞վ է ասել, որ չիրականացրեց։ Ժամանակ էլ իրանք իրականացնում էին, շենքի պայմանավորվում են, ես հարցի պատասխանը ավարտեմ, նոր մյուս հարցը տվեք, հա, ասեք։ Դուք երբ 2018 թվականի հոկտեմբերին մտաք ներս ազգային ժողով, 2018 թվականի հոկտեմբերի 2-ին ազգային ժողով եմ մտել Հայաստանի Հանրապետության վարչապետը, եւ ինչ պիտի լիներ, այսինքն ըստ ձեզ ինչ պիտի լիներ, ուրիշ մարդ չի մտել ներս, մտել են պաշտոնատար անձինք։ Այսինքն վարչապետին կարելի է դա այդքան ժողովրդի հետ միասին կարելի է մտնել ներս, ուր է, ես էլ չեմ, ազգային ժողովի շենք։ Բակ, բակ, երեք բակի այսպես, հա, դարպասներն էլ էին զոդված։ Հիմա ցույցեր են ազգային ժողովի դիմաց, դռները ժամանակավորապես փակված են։ Այն ժամանակ էլ էր ցույցեր հրավիրվել։ Հա, հիմա ձեր հարցը ո՞րն է, ես չեմ հասկանում։ Ձեր ասածը ես ինչպես է ստացվում, ասում եք պետական պահպանության ծառայությունը, ես ասում եմ, այդ ինչպես է ստացվում, որ պետական պահպանության ծառայությունը այն ժամանակ նման մեթոդներ չէր դիմել։ Ուրեմն այն ժամանակ վառ ռիսկերը այլպես էր, այլ ձևա գնա։ Հիմա դուք ինձ հարցնում, ես չեմ տեսնում, դուք ինձ ինչ է դիտ հարցին տալիս։ Ես այդ հարցը տվեք պետական պահպանության ծառայության պատասխանատուներին, բայց թողնեք, չգիտեք, ես եմ որոշել, կամ վարչապետն է որոշել, այսինքն ձեր Միվարյան, ձեր կարծիքով Միվարյան, էլի կլինի Նիկոլ Փաշինյանը, թե Սերժ Սարգսյանը, թե Ռոբերտ Քոչարյանը, թե Լևոն Տեր-Պետրոսյանը, դուք դա ո՞նց եք պատկերացնում, այսինքն ասում եք, գիտեք, երկու դիպուկահար այնտեղ դիր, մեկ ատրճանակով զինվոր, այսինքն սպա կամ չգիտեմ տիկնապահ այնտեղ դի, դա այսինքն դուք այդ հարցերը ինչ են քաղաքական հիմնականը տալիս, վարչապետին են ենթարկվում, ոչ թե առօրյական խնդիրներ լուծելու մակարդակով, այլ ընդհանուր կադրային հարցով են ենթակա վարչապետին, չգիտեմ, ասենք ժողովուրդը ձեզ սիրում է, ինչից եք բախվում, որ ինչ անեն, որ այսինքն այդպես լուսաձայնային նռնակներ, ես հազար անգամ, դուք ինքներդ հազար անգամ, մենք ամեն անգամ, երբ օրինակ նիստ ենք անում բանում Սարյակնովա փողոցի վրա, մի քանի անգամ էլի տեսել եմ, էլի ասում եք, այ տեսեք, այն տանիքին է դիպուկահար, այն տանիքին է դիպուկահար, այդ հարցին եւ ուժի ցուցադրությունը անընդունելի է համարել, հասկացա, դա իր կարծիքն է, հիմա մարդու իրավունքների պաշտպանը պարզապես իր կարծիքն է ներկայացնում, մարդու իրավունքների պաշտպանի կարծիքն է գրասենյակի, հիմա դուք հաշվի նսում եք մարդու իրավունքների պաշտպանի կարծիքի հետ, դուք էլի հարցը ինձ եք ուղղում, պետական պահպանության ծառայությունը համոզված եմ տեսել է մարդու իրավունքների պաշտպանի մտահոգությունը, եւ եթե մարդու իրավունքների պաշտպանի մտահոգությունը համադրելի է իրենց մտահոգությունների հետ, պետական պահպանության ծառայության ունեցած մտահոգությունների հետ, ես համոզված եմ, որ իրենք հաշվի կառնեն մարդու իրավունքների պաշտպանի դիտարկումները եւ կփորձեն այնպես անել, որ իրենց երկուսի ծառայությունը, այսինքն մարդու իրավունքների պաշտպանի մտահոգությունը եւ իրենց մտահոգություններին վնաս, ուրեմն առանց վնասվելու համադրվեն երկուսի ծառայությունը։ Ձեր անձնական կարծիքը որպես բախենու, որ այդպես զինված ամբողջ ազգային ժողովը վերելեցին։ Պնդում չէ, հարց է, ինչի՞ց է վախենում։ Դա պնդում է։ Պնդում չի։ Լավ, ինչի՞ց է։ Դա պնդում է, որովհետեւ դա մի վարքան, դա Նիկոլ Փաշինյանը այսօր ազգային ժողովում չի, դիպուկահարներ չկան, ոստիկաններ չկան, ազգային ժողովի շենքը ազատ է։ Նիկոլ Փաշինյանը եւ որևէ երկրի ղեկավար Հայաստանում թե որևէ այլտեղ ինքը չի որոշում, թե իր պաշտպանությունը ոնց է իրականացվում,
քանի հոգի իրեն ուղեկցում, որ երթուղով են գնում, չգիտեմ, դուրը մեքենայի բացվում է կանգնելուց 5 վայրկյան հետո, թե 10, եթե նկատել եք օրինակ, մեքենայի դուրը միշտ բացում են անվտանգության աշխատակիցները որոշակի ուրեմն տեղեկություն հաստատել, վարչապետի ինքը նույնիսկ իր մեքենայի դուրն էլ չի բացում, ոչ թե որ այսպես ասած, որ այսպես առաջադրանք դրած, որ ինչ, որ դիպուկահարին ասեք, հրացանի փողը պատուհանից կես մետր առաջ, դուք կներեք, մենք հիմա ասենք ո՞ր դասարանի մակարդակի ընկալումներով ենք խոսում։ Ձեր հարցը ինքնին վիրավորականակ։ Որտեղ այսինքն վարչապետը ուրիշ բան ու գործ ունի, պետք է դիպուկահարի տեղակայելում հարցով զբաղվի։ Լավ, պարոն Եզրայան, ձեզ չի մտահոգում այն հանգամանքը, որ ՊՊՑ-ի գործողությունները կարող են վախի մտնոլոր ստեղծել, այո, թեկուզ նույն ձեր դիմախոսների, քաղաքացիների մոտ։ Ձեզ մտահոգում է դա, թե չէ, թեկուզ և դա արվում է ՊՊՑ-ի սեփական ապահովության։ Ինչքանով էլ, որ այդ աղմուկը արհեստական լիներ, բայց այո, սուբյեկտիվորեն, այո, մարդիկ կարող էին ունենալ որոշակի մտահոգություններ, և նույնպես եմ ասում, եթե ՊՊՑ-ի մտահոգությունների, այսպես ասած, կանխարգելումը կամ այդ կանխարգելման ուղված գործողությունները համադրելի են ձեր ասած մտահոգությունների կանխարգելման հետ, այսինքն մարդկանց մեջ մտավախությունների չեզոքացման հետ, կարծում եմ, որ իրենք պիտի որ հաշվի առնեն մյուս անգամների համար, բայց ուղղակի ես այս անգամ աղմուկի իմաստը չեմ հասկանում, բազմաթիվ անգամներ դուք ինքներդ բազմաթիվ առիթներով նկատել եք դիպուկահարների տարբեր տեղերում, Լավ, այսինքն մենք ճիշտ հասկանում ենք։ Ենթադրենք, դա իրենք իրենց գործն են անում, ցուցարարներն իրենց խաղաղ ողոքացան։ Երիտասարդներ որոշում էին մտնել խորհրդանի այգի, հայտարարում էին, որ իհարկե երիտասարդներ չեն կարող մտնել խորհրդանի այգի։ Իհարկե Նիկոլ Փաշինյանը, իրենք կարող էին ասել, Նիկոլ Փաշինյանն ասել է, որ խորհրդանի այգին քաղաքացիներին է եւ այլևս չի փակվելու ժողովրդի առաջ, եւ իրենք որոշել են մտնել իրենց այգի։ Այդ դեպքում լուսաձայնային նռնակները պիտի պայթեցվեն, դիպուկահարները պիտի աշխատեն եւ իրենք պետք է իրենց այսպես հա վտանգ դիտարկվեն։ Ես ինչքան գիտեմ, ընդհանրապես մարդ երբ ինչ-որ բան է ասում, ցանկացած խոսք ունի ժամանակային ազդեցություն, որոշակի ժամանակի վրա է տարածվում։ Այո, սովորական, հանգիստ պայմաններում ազգային ժողովի դարպասները բաց են, բայց երբ որ ազգային ժողովի դիմաց ցույց է, մենք կանենք այդ ցույցը։ Դուք անում էիք այդ ժամանակ։ Դրամային փակ էին։ Դրա համար հետո են բացեցին, որովհետև ցույցեր չկան։ Հիմա նորից, եթե, այսինքն դուք ի՞նչ եք առաջարկում։ Մի վայրկյան, դուք առաջարկում եք, ես մի ճիշտ հասկանանք, էլի, որ ազգային ժողովի դարպասները բացվեն և ցույցը տեղափոխվի այգի։ Այդպես էլ կարող է լինել, այդպես էլ դուք եք արել այդպես։ Երբ որ Վարդամյան Պողոտայում 2018-ի հոկտեմբերի 2-ին եղավ ցույց, երբ որ տրանսգենդերը խորհրդարանի հարթակից խոսել էր, հետո ցույցեր եղան այն հենց խորհրդանի բակում, եւ ոչ ոք խորհրդանի շենք ներս չէր մտել բակում։ Ուրեմն այդ ժամանակ, ուրեմն նախադեպերել են եղել, հասկացա՞ք, այդպեսի նախադեպ եղել է այն պատճառով, որ այդ ժամանակ ազգային ժողովի շենքը պահպանություն շենքի պահպանություն իրականացնող ծառայությունը, նույն այս ծառայությունը վտանգները այդ աստիճանի է գնահատել, այսինքն գնահատել է, որ շենքին, մարդկանց վտանգ չի սպառնում, բայց եթե այսօր մարդիկ հայտարարում են, որ մեզ պետք են, չգիտեմ, կան այնտեղ 5000 տղաներ, որ պատրաստ են ջարդել փշրել, պատրաստ եղել տղաներ։ Ո՞վ է այսօր ջարդել փշրել, այդ բառը ո՞վ օգտագործել, ասեք։ Վազգեն Մանուկյան։ Բան ջարդել փշրել, բառը օգտագործել է անձամբ։ Այո, անձամբ։ Երեկվա այն հանրավակում ասել է կան 5000 տղաներ, ովքեր ասում են, որ պետք է գնանք, ջարդենք եւ այլ, ես ասում եմ, հիմա չէ, սպասեք տղաներ։ Բայց ինքը չի ասում, մենք գնանք ջարդենք փշրել։ Այդ 5000 տղան գնա։ Ինքը նման բան չի ասում, ինքը ասել է, մեզ նաեւ ասում են, որ առավել վճռական քայլերի դիմենք եւ այլը եւ այլը, բայց մենք դրա հարցը չենք տեսնում, դուք մանիպուլացնում եք, պանյո։ Չեմ մանիպուլացնում, ջարդել բառը եղել է։ Պանյո Ղոյան, կարող եք նայել։ Այդ դա դուք չեք տարածի, դուք
դուք պարոն Եղոյան ինքը իրանունից չի ասել, հարգելի Կարինե, դուք իրանունից չի ասել, ինքը իրանունից հավանություն է տվել նման բան ասողներին, մեզ դիմում են, այսպիսի բաներ են նաև ասում, բայց մենք չենք քննարկում այդ ճանապարհով, բայց մենք չենք քննարկում այդ ճանապարհով, որովհետև ա տարբերակը ամբողջովին աշխատում է։ Բա սպասեք, որնա, սպասեք տղաները, ձեր հերթներ կգա, դա ի՞նչ է նշանակում։ Դուք դա չեք լուսա։ Այսինքն դուք վախեցաք։ Դուք հիմա ինձ հարց։ Մեկ ուղիղ եթերով ծածկեք։ Նույնիսկ ես նույնիսկ եմ, ես քանի անգամ սա պիտի կրկնեմ, ես չեմ հասկանում, ես չեմ որոշում ազգային ժողովի շենքը, ես չեմ էլ կարող, ես չունեմ այդ ունակությունները։ Ես համապատասխան պատրաստություն չեմ անցել ու կարծում եմ ոչ մի պատգամավոր կամ վարչապետ կամ նախարար չունի նման գիտելիք։ Ձեր համար մտահոգիչ չի ուժի ցուցադրությունը ժողովրդի առաջ։ Դե այնտեղ կանգնած մարդկանց ժողովուրդ չեք համարում։ Դա ձեր գնահատականն է, որ դա ուժի ցուցադրությունն է, այսինքն ուժի ցուցադրությունը ո՞րն է այստեղ։ Չկար ուժի ցուցադրություն, ավտոբուսներով ոստիկանները խորհրդարանի շենքում, ուժի ցուցադրություն չկար, խորհրդարանի շենքի դիմաց ոստիկանական այդքան շարքեր, ուժի ցուցադրություն չկար, լուսաձայնային նռնակներ։ Այսինքն չլինա ոստիկանական շարքեր, ես չեմ հասկանում, ձեր ասածը ի՞նչ է։ Կթողնեն գնան ոստիկանները դա ուժի ցուցադրություն չէ՞։ Չդավ, խաղաղ։ Քանակի մասին խոսքը պարոն Եղոյան։ Ուրեմն այդքան է գնահատվել Կարինքը, դուք ինձ եք հարցնում դա։ Ուրեմն ոստիկան։ Բայց մեկ ժողովուրդը ձեզ սիրում է, բայց ի՞նչ է Կարինքը այդ հավաքի համար։ Ընդունում եք, որ ձեզ շատերը չեն սիրում հիմա արդեն։ Առաջել, առաջել 2018 թվականին ավելի քան 200,000 մարդ մեզ չի ընտրել։ Այն ժամանակներում, երբ ասենք 870 քանի հազար մարդ ընտրելա, այո, 210,000 մարդ մոտավորապես, չէ, ավելի շատ, եթե այն փոքր կուսակցությունն էլ հասնի, մոտ 250,000 մարդ մեզ չի ընտրել։ Այսինքն գնացել է քվեարկության ու մեր օգտին չի քվեարկել, ու դա նորմալ է, ու նորմալ է, որ թիվը փոխվի, աճի կամ նվազի, հիմա դուք սա վերցրել եք, տեսեք, սարքում եք այսպես մի հատ մեծ թեմա, դուք ինքներդ տարածում եք, դա էլ ասեմ, այդ կադրերը, չգիտեմ որտեղից որտեղ, այդ հերո, իրեր ցուցարարներ ես համոզված չեմ, որ առանց մեդիաների դա ուղղակի անձն աչքով կարող էին այն հերվում ինչ որ դիպուկային նկատի երևում էր անձն, եթե իջնեիք մարդկանց մոտ կտեսնեիք որ անձն աչքով երևում, դե միգուցե կարելի էր ավելի խողատված անել, ինչ խնդիր կա այդտեղ, բայց չեմ կարծում որ ասենք այդ դիպուկային այնտեղ դրվելա, որ իրա ղեկավարին ասել այ կանգնի էստեղ, որ ինչ լինի, որ մարդիկ տեսնեն վախենան, ինչի մասին է կարծում, ենթադրում եմ, ենթադրում եմ, որ ուղղակի դիտարկման համար, գիտեմ, այդտեղ տեսակ հեռադիտարկ էլ կա, որ երևի ինչ-որ վտանգի օջախները դիտարկ են, ինչ-որ այսպես ագրեսիվ շարժ եթե լինի, ուղղակի նկատեն և, չգիտեմ, համապատասխան շենքի պաշտպանության և մարդկանց, Վարսասնիճան պաշտոնյաների պաշտպանության, իրանց ֆունկցիան իրականացնեն, այսինքն դուք հիմա, այսինքն դուք մի վարկյան էլի, դուք ինչի՞ չեք գնում հարց տալի, սորինակ, հանրապետական կուսակցությանը, որ ինչի 1999 թվականի հոկտեմբերի 27-ին այս դահլիճի դռան դիմաց զինված մարդիկ չկային, այդ հարցը ինչի՞ն ես չեք տալիս, Կարեն Դեմիրճյանը այդպես որոշել, ես կարծեմ թե կառավարությունը պետք է դա որոշի և պետական պահպանության ծա, բայց ինչի, իրանք երբ որ նոր եկել էին, Խորհրդարանի հետ հետո է ձևավորվել պետական պահպանության ծառայությունը, անունը միգուցե այո, բայց կա չէ, եղել է չէ դրան համարժեք այլ ծառայություն, հո մեր պետ Բարձրաստիճան պաշտոնյաները առանց պա, հո առանց պաշտպան, չէ մի վայրկյան էլ եկեք հենց մի հատ դե որ այդ հարցը տալիս եք, այս հարցին էլ պատասխանեք, մի կողմից ասեք բա ոնց հիմա որ մի բան էլ հանկարծ լինի, պիտի ասեք բա ուրեմն այդ պետական պահպանության ծառայությունը, բա ինչի նորմալ, ինչի է հոկտեմբերի 9-ի համար ոնց էիք ասում, հիշում եք, դուք նույն այս լրագրողները ասում եք բա ուրա պետական պահպանության ծառայությունը ոնց կարող է նման բան թույլ տալ, չիրականացրեցի նորմալ իրանց ծառայությունը, այդ տղաներին դրեցիք այդքան քննադատեցիք, հիմա էլ հակառակն եք անում, ասում են չէ, ինչ են ցուցադրաբար իրականացնում իրենց ծառայությունը, հիմա դուք ինչ եք ուզում, որ պարոն Եղոյան, դա հասկացանք, հիմա քանի օր է Բաղրամյան պողոտայում բողոքի ցույցեր են, գործողություններ են տեղի ունենում, հանրահավաքներ, ինչու գոնե մի անգամ ձեր պատգամավորներից ովը մեկը չի իջնում, մի գուցե բան երկխոսության եզր քրտի այդ մարդկանց հետ, այսինքն երկխոսության եզրի մասին վարչապետը հայտարարեց, հո անձամբ ֆիզիկապես մասին չի խոսքը, խոսքը այնտեղ հավաքված քաղաքացիների մասին է, երբ որ նախկինում տեղի ունենում ակցիաներ մի տարի առաջ, օրինակ ձեր պատգամավորները իջնում էին բողոքի ինչ-որ բաներից, ես նույնիսկ եմ ասում դա կախված մտնող լուրտից, երկու տարի դուք անընդհատ ասում եք, երկու տարի
առաջ ու հաշվի չեք առնում այլ պարամետրերը ձեր համեմատության, այլ փոփոխականները ձեր, երկու տարի առաջ կարող է ուրիշ թեմայով ցույց եղել, այլ կոչերով են ցույցեր եղել, այլ խնդիրների մասին են եղել, այդ ցույցերի առաջնորդները 20% հանձնված չի եղել։